և կարևոր է, որ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը կատարի այն պարտականությունները, որ ունի պետության քաղաքացու նկատմամբ, և ես հասկանում եմ ձեր վիճակը այսօր, դուք ներկայացնում եք նախորդ նախարարի, նախորդ կառավարության ներկայացած թվային գործողությունները և պարտավորությունները, և ուղղակի ուզում եմ ուրախությամբ նշել, որ այդ դվերը ոգևորիչ են, այնտեղ չկային բաներ, որ մեր քաղաքացիներին չէին բավարարում, սա շատ կարևոր է շարունակականությունն ապահովելու համար. Երկու հարց ունեմ, առաջինը, երբ որ ձեզ դիմում են որպես սոցիալ նախարար, ես բազմաթիվ կայքերում նաև լրատվամիջոցում ցավոսիտի նկատում եմ սա, ցույց բարեկամաբար խնդրում եմ ուղղել, որ ձեր նախարարությունը ոչնչին աշխատանքի և սոցիալական ապահովի նախարարություն։ Առաջին հարցը վերաբերում է հենց սրան, աշխատանքի ապահովման, աշխատանքային խնդիրները սոցիալապես անապահով խավի լուծելու հետ կապված, ձեր անձնական ձեր տեսմականը ինչպիսին է, և արդյոք ունեք ծրագիր կոնկրետ նախարարության գործունեությունը աշխատանքային ոլորտում ապահովելու և նորարարություն մտցնելու համար, սոցիալական ինձ համար հասկանալի է, դուք անելու եք այն ինչ բյուջեն է տալու, ինչ հնարավորություն ես բյուջեն է տալու, դուք շատ արդարացորեն նկատեցիք, որ աշխատանքի աղքատության վերացման համար դուք միայն աղքատությունը մեր մասնելու խնդիր ունեք և տնտեսության զարգացման կրիտերի մի աղքատության վերացումը շատ ճիշտ նկատեցիք և կուզեի ուղղակի ձեր գործունեությունը հենց այս տրամաբանության մեջ շարունակել նաև աշխատանքով ապահովելու տրամաբանության մեջ։ Հաջորդ հարցս հետևյալն է, դուք խոսեցիք լզովական սարքերի և հաշմանդամներին սայլակներ տրամադրելու մասին, ներկայացրեցիք, որ պետությունը իրականացրել է իր այս պարտականությունը մեր քաղաքացիների նկատմամբ։ Խնդրում եմ, եթե ուշադրիչ եմ ընդունել, խնդրում եմ ասել կոնկրետ ինչ թվային պատկեր կա այստեղ լզովական սարքերով ապահովելու, պետությունը ինչ պիտի անել և ինչ է արել մինչ այս պահը ձեր ներկայացրած ժամանակահատվածի համար, որովհետև վերջին շրջանում սոցիալական ցանցերում մենք տեսանք շատ անհասկանալի ոգևորվածություն, ընդհանրապես 100 լզովական սարք նվիրող ոմն անձի կողմից, և մեր հասարակությունը որ է սոցիալական հարթությունում, այնպես էլ ոգևորվել, կարծես երբ պետությունը որևէ լզովական սարք դրա կարիքը ունեցող քաղաքացու չէ տրամադրել։ Ես խնդրում եմ ուղղակի այս հարթությունում ձեր տվեցնեք, ես խնդրում եմ ներողություն, ես դրություն եմ խնդրում դարիչումը, մի խանգարեք, ոչ հասցնող եմ, ոչ եք պատասխանող եմ, որտեղ դուք ենք հասցալում։ Զուտ պարեկամաբար առաջարկս հետևյալն է, որ ձեր ձեր տվեցնեք այս ոլորտը, այս հարթությունը նույնպես, որովհետև գոնե ես որպես անձնաժողովի անդամ տեղյակ եմ, որ պետությունը շատ բավականին լուրջ պարտավորություններ ունի և կատարում է այդ պարտավորությունները գոնե լզովական հարցերի մասով, և կուզեի, որ դուք ուղղակի պարզաբանեիք, թե գոնե այդ 100 լզովական սարքը որքանով է հետևացնում աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության պարտավորությունը այս մասով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն դիտերյասյան հարցերի համար և լավատեսության համար։ Սկսեմ հենց սկզբից այն, որ ասում են սոցապ նախարարություն, իրականում դա ժողովրդի միշտ տարածված արտահայտությունը, ես հենց այդ պատճառով չեմ ուղում, որովհետև մենք հաճախ կտրում ենք կապը մեր ժողովրդի խոսակցական և սկսում ենք չհասկանալ, թե մենք ինչից ենք խոսում, ես հույս ունեմ, որ իրենք ինչ-որ պահի իրենք ինքնուրույն կասեն աշխատանքի նախարարություն, քան թե սոցապ նախարարություն, հենց այդ հատվածը հանելու, այնուամենայնիվ, ինչ է արվում այդ առումով, դուք ճիշտ եք, որ մեր նախարարությունային ուղղակցության ապահովման մասով աշխատանք է կատարում և կան բազմաթիվ ծրագրեր, այդ առումով թեպետ օրենքը նոր է և ընդունվել է ու աշխատանքներ են կատարվել նաև 564 են որոշման հետ կապված, բազմաթիվ փոփոխություններ են կանում ծրագրային հասարակականությունը որոշելու և արդյունավետությունը բարձրացնելու, և դա իմ ուշադրության կենտրոնում եմ նույնպես, եթե այս բանը գտնվում է շրջանառության մեջ որոշ փոփոխություններ, բայց գլոբալ առումով ես կարծում եմ, որ մենք լուրջ խնդիր ունենք այստեղ, որովհետև մենք հստակ տեսնում ենք, որ ունենք աշխատատեղեր, չունենք համապատասխան աշխատաշուկա և աշխատաշուկայի կողմից գնացող այսպես կադրեր մասնագետներ, որոնք կապահովեն այդ բացերը։ Եվ սա առաջին այսպես ահազանգն է, որ չի կարող ունենք նման բան, եթե մենք ունենք գործազուրկների թիվ և ունենք բաց աշխատատեղեր, որոնք չեն համարելու, մենք ունենք խնդիր։ Եվ կրթության նախարարության հետ ունենք նաև այս համախորությունը և միասնական աշխատելու և ճիշտ կադրեր, ճիշտ տեղերում պատրաստելու, վերապատրաստելու համար, և այս առումով շատ սերտ հանրապետություն եմ նաև ակնկալում։
հանդիպում էր կրթության նախարարությունից, որ այդ տեղի ունենա եւ մենք իսկապես համախորություն ունենք այս առումով, դուք ճիշտ եք եւ այդ չհամապատասխանություն ուղղակի անթույլացրել է այս ուղղությամբ, երբ եթե համաձայնել եւ այդ ուղղությամբ աշխատանքները տարբերվում են։ Ինչ վերաբերվում է լուսողական սարքերի պահով, որ ասում եք, ուրեմն տեսեք, ես նաեւ խոսեցի այն մասին, որ հաշվանդամությունը ցող անձանց համար սարքերի տրամադրման կարգը փոփոխվել եւ հաստատների միջոցով այլևս համարյակը բողոքներ չկան։ Լուսողական սարքերի մասով նույնպես այս գործընթացը ընթացքի մեջ է եւ հենց այս կոմունիկացիան եւս ընթացում է մեր քաղաքացիների հետ եւ գրգորություն է գալիս, երբ որ մենք ուղղակի տրամադրում ենք իրենց սարքեր, որոնք իրենք չեն ընդել, իրենց հարմար չէ, եւ մի քանի սարքը այսպես դառնում է արդեն առաջինը, ով է ստանում այս բազմաթիվ խնդիրներ առաջինը։ Հենց այդ առումով ես կարծում եմ, որ պետք է շարունակել այդ գործընթացը եւ հավատարիմ միջոցով տրամադրել եւ տենդերների միջոցով տարբեր կազմակերպություններ առաջարկել եւ այս առումով կարծում եմ, որ խնդիրը կլուծվի հաշվի առնելով նախորդ փորձը, որ սալյակների պարագայով կարծեք թե դժգոհություն այդքան գոնե չկա, եթե չասեմ, որ այս պահին գոնե չունենք։ Այնուամենայնիվ շարունակական վերահսկողություն է այստեղ անհրաժեշտ մոնիտորինգ տեսնելու, թե որքանով են համապատասխանում սարքերը հաշվանդամությունը ցող անձանց կարիքների հետ եւ այդ վերահսկողությունը նույնպես պետք է իրականացնենք, բայց այս խնդիրը ցույցելու է լուսողական սարքերի հաստատելի միջոցով տրամադրելու շնորհիվ։ Պատասխանի առաջին մասը, երբ որ ինքս էին ուզում առաջարկել, արդեն գրացման դեպքում, բայց որ այդ որ դուք չի ենթաստացում, այսինքն կրթության նախարարության հետ մենք անելիք ունենք, որովհետև իսկապես ես էլ եմ տեղյակ, որ մասնագետների կարևորություն կոնկրետ, ավելի ցածր եւ ավելի արհեստավորների այսպես ձևակերպել, նրա կարիքը մենք ունենք եւ կարելի շարունակ մենք էլ ես խնդիրը բարձրացած ձայնել ենք որպես պրոֆտեղ ուսումնարանների կամ տեխնիկումների հարթությունում, որպեսզի սա լինի, որովհետև մենք բոլորս դառնում ենք նախարարներ, դիտնականներ և պատգամավորներ, բայց բուն արհեստավորների խնդիրը մենք այդպես էլ շարունակաբար չենք կարողանում լուծել, հուսով եմ, որ մենք կարողանանք լուծել և կարող ենք նաև, եթե որևէ աջակցության կարիք լինի, իմ հնարավորությունների սահմաններում, որտեղ սա այս միշտ համարելու խնդիր։ Ուրախ եմ դրա համար եւ կարծում եմ ճիշտ ու վրա է։ Ինչ վերաբերում է ժողովուրդը, ժողովրդի մեջ է հնչում սոցիալ-նախարարությունը, դա էլ լավորից չէ, որովհետեւ ժողովուրդը սոցիալ-նախարարությունից սոցիալական գումարներ է սպասում, կենսաթոշակ է սպասում, նպաստ է սպասում եւ այլն դրա համար սոցիալ, հույսում եմ, որ այն առաջին ծրագիրը, որ իրականացնեք, արդեն կդառնանք աշխատանքի եւ հետո սոցիալական հարցերի նախարարություն, սա իմ մտածումն է, երրորդը լուսողական սարքերի հետ կապված, կարծում եմ, այս ընթացքում այս էֆորի իրավիճակում շատ կլինեն մարդիկ, որ կգան եւ վերանված հայտարարություններ կանեն 10, 20, 100 կամ 200, ինչ որ սարք նվիրելու մասին, որպես պետության ներկայացուցիչ, արդեն ձիմում եմ ձեզ, որ ունենաք բավարար պատվախնդրություն համապատասխան պահին ներկայացնելու, որ այնպես չի, որ մենք հանկարծ հասկացանք, որ լուսողական սարքերի կարիք կա, մենք դա անում ենք եւ պիտի անենք, եւ ուղղակի ներկայացնենք այն թվերը, որ իրականում պետության բյուջեի հնարավորությունների սահմաններում իրականացվում է։